Բար երեկո, սիրելի հայրենակիցներ, սիրելի ունկնդիրներ, ես մի քանի վարկյան կխնդրեմ հիմա սպասել, ովքեր որ մեզ միանում են, շնորհակալություն ուշադրության համար, վերահեռարձակող կազմակերպությունների խնդրանքով, մենք մի քանի վարկյանից կարող ենք տալ մեր մեկնարկը։ Facebook-յան մեր ուղիղ եթերից բացի, այժմ ուղիղ եթերով հեռարձակումը իրականացնում նաև 168 AM լրատվական կայքը իր YouTube-յան ալիքով։ Եվ ես կրկին շնորհակալությամբ ուզում եմ խոսել բոլոր այն լրատվամիջոցների մասին, ովքեր հետագայում հաջորդ օրերի ընթացքում այս տեսանյութը տեղադրում են նաև իրենց YouTube-յան ալիքներով, հնարավորություն տալով դրան ունկնդիր լինել լսել հազարավոր, երբեմն տասնյակ հազարավոր մարդկանց։ Այսօրվա թեմատիկ զրույցը ես վերնագրել եմ սահմանադրական դատարանից սպասվող վտանգների։ Եվ այսօր ես կփորձեմ հնարավորինս կարճ խոսել սահմանադրական դատարանում տիրող իրավիճակի և այս ընթացող արցախյան խնդրի շուրջ հայ-ադրբեջանական, հայ-թուրքական գործընթացների հետ կապված սահմանադրական դատարանի հետ կապված վտանգների մասին։ Եվ այն նաև կարող է վերաբերվել, թե ինչ վիճակում է այսօր գտնվում սահմանադրական դատարանը, և ես տպավորություն ստացա վերջին արձանագրումներից, որ սահմանադրական դատարանը բերվել է տագնապային ռեժիմի, այսինքն երբ որ զորամասերում ռազմական գործողություններից կամ ինչ-որ մի մեծ իրադարձությունից առաջ տագնապ են հայտարարում, և այդ տագնապային ռեժիմը նկատելի է սահմանադրական դատարանում։ Ուրեմն ինչ կարող է անել առհասարակ այս իրավիճակում, այս օրերին, այս ժամանակահատվածում սահմանադրական դատարանը ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունների։ Առաջին, եթե այս իշխանությունները որոշում կայացնեն փոփոխություններ կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ, ապա պետք է, որ ըստ սահմանադրության սահմանադրական դատարանը տա եզրակացություն այդ փոփոխությունների նախագծի սահմանադրության համապատասխանության վերաբերյալ։ Իսկ որ սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու անհրաժեշտություն կարող է առաջանալ, դա ակնհայտ է մի քանի առումներով, ես հիմա կխոսեմ դրա մասին։ Դա առաջին հերթին անկախության հռչակագիրն է, մեր սահմանադրության նախաբանը, որը Նիկոլ Փաշինյանն ասաց, որ պետ լինելուց կարող է փոխենք։ Դա Հայաստանի տարածքի փոփոխության հետ կապված հարցերը հանրաքվեի դնելու հարցն է, որը նույնպես այս պահին դառնում է խիստ կարևոր, հատկապես անկլավների թեման վերջին բանակցություններից հետո, առաջ քաշելուց հետո, և նաև այլ փոփոխություններ, որոնք կարող են պահանջված լինել Իլհամ Ալիևի կամ Նիկոլ Փաշինյանի կողմից։ Երկրորդը, եթե Հայաստանը կնքի որևէ միջազգային պայմանագիր, այդ թվում այսպես կոչված խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ կամ Վաշինգտոնյան բանակցություններից հետո որոշեցին այն վերնագրել ինչպես համագործակցության և փոխկադարձ գործողության, չգիտեմ, ինչ-որ տես բարեկամական մի այլ վերնագրով, կամ հայ-թուրքական որևէ հաստատուղ, տարզանագրություն, դիվանագիտական հարաբերություններ հաստատելու կամ սահմանները բացելու կամ այլ տիպի, ապա ըստ մեր երկրի սահմանադրության դրանք վավերացնելուց առաջ պետք է սահմանադրական դատարանը քննի այդ պայմանագրերի համապատասխանություն Հայաստանի սահմանադրությանը, նոր միայն ազգային ժողովը կարող է դրանք վավերացնել։ Սա երկրորդ և երրորդ ֆունկցիան, որ սահմանադրական դատարանը պետք է իրականացնի, դա այլ որևէ նախաձեռնություն հանրաքվեի դնելուց առաջ սահմանադրական դատարանը պետք է դրա վերաբերյալ տա եզրակացություն։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ համախմբում շարժումը, որի հիմնադիրներից եմ նաև ես, բոլորովին վերջերս նախաձեռնել է այսպես կոչված հայաքվե նախաձեռնությունը, որի տրամաբանությունը և բովանդակությունը այն է, որ քաղաքացիական նախաձեռնության արդյունքում մշակվի օրենքի նախագիծ, որով պետք է քրեականացվի և քրեական ծանր պատիժներ նախատեսի այն անձանց, հատկապես պաշտոնյաների համար,
ովքեր կնախատեսեն կամ կցանկանան, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում կամ մերժեն հայոց ցեղասպանությունը։ Եվ եթե այդ նախաձեռնությունը, քաղաքացիական նախաձեռնությունը ազգային ժողովի կողմից չընդունվի, ապա նախաձեռնության հեղինակները իրավունք ունեն դա դնել հանրաքվեի։ Հետևաբար այս դեպքում նույնպես անհրաժեշտություն կառաջանա ունենալ սահմանադրական դատարանի եզրակացություն այդ նախագծի վերաբերյալ։ Այսինքն 3 հիմնական խնդիր կա սահմանադրական դատարանի առջև դրված այս աշխարհակահաղական գործընթացներով պայմանավորված։ Եվ հիմա տեսնենք, թե ոնց է պատրաստվում սահմանադրական դատարանը այս խնդրին։ Հենց սա եղավ պատճառ, որ այսօրվա ուղիղ եթերը այս թեմատիկ զրույցը ես ունենամ։ Դա սահմանադրական դատարանի նիստերի առաջիկա ժամանակաշրջանի ժամանակացույցն է, այսինքն ինչ աշխատակարգ է նախատեսել, աշխատանքային ծանրաբեռնվածություն է նախատեսել իր համար սահմանադրական դատարանը։ Իդեպ սահմանադրական դատարանը իր աշխատակարգային որոշումներով է որոշում օրենքով սահմանված ժամկետներում, երբ նշանակի այս կամ այն գործի, այս կամ այն դիմումի քննությունը։ Եվ ահա տեսեք, թե ինչպիսին է այս պահի դրությամբ, այսօրվա դրությամբ սահմանադրական դատարանի սպասվող նիստերի ժամանակացույցը։ Վաղը հունիսի 6-ին նախատեսում են 2 գործի քննություն ընդամենը, հունիսի 13-ին հաջորդ շաբաթ ևս 3 գործի քննություն, ասեմ դες, որ սահմանադրական դատարանի պրակտիկային որպես կանոն նիստերը հրավիրվում են ամեն 3 շաբթի օրը։ 2023 թվականի հունիսի 20-ին 0 գործ, դատարանը նիստ չունի, իրեն չի ծանրաբեռնում։ Հունիսի 27-ին ընդամենը 1 գործ, որը ակնհայտորեն սպառում է դատաքննության վերջնաժամկետները, որովհետև դրա վերաբերյալ արդեն դատարանը 3 աշխատակարգային որոշում է կայացրել եւ անընդհատ հետաձգել է գործի քննության ժամկետները, ուղղակի ստիպված են օրենքի պահանջով այդ գործը քննել հունիսի 27-ին, այսինքն փաստացի հունիսի 20-ից հետո դատարանը այլևս չի նախատեսել նիստեր մինչև 2023 թվականի ուշադրություն, սեպտեմբերի 12-ը, այսինքն հունիսից հուլիս, հուլիսից օգոստոս, օգոստոսից սեպտեմբեր, մինչև սեպտեմբերի 12-ը, փաստացի ստացվում է ավելի քան 2.5 ամիս կամ ավելի շուտ 3 ամիս սահմանադրական դատարանը ըստ էության նիստեր չի նախատեսել։ Հիմա հարց առաջանում, ինչի է դատարանը իրեն նման ազատ ռեժիմ տվել եւ ըստ էության չի աշխատում։ Եթե մտածենք, որ դա ամառային ժամանակաշրջան է եւ դատավորները կարող են գնան հանգստի, ապա կարծում եմ, որ դրա համար 1 ամսվա ժամկետը լրիվ բավարար է, որպես կանոն դատարանը իրեն ավելի պակաս է ծանրաբեռնում պրակտիկայի ձևով օգոստոս ամսին։ Այն էլ ոչ ամբողջ ամիս, աշխատանքային օրենսգրքով ընդամենը 28 օր է նախատեսում հանգստի համար, բայց 9 դատավորի պարագայում դատարանի նախագահը անհրաժեշտության դեպքում կարող այնպես պլանավորել, կազմակերպել դատարանի աշխատանքները, այդ թվում դատավորների արձակուրդ գնալը, որ դատարանի աշխատանքի վրա դա չազդի, այսինքն 1-2 դատավոր կարող են գնալ, մյուսները մնան դատարանը որոշում կայացնելու համար 5 կողմ ձայնը ամբողջությամբ բավարար է։ Բայց պարզվում է, որ դատարանը այնպես է որոշել կազմակերպի իր աշխատանքները, որ շուրջ 3 ամիս իրենք նիստեր չունենան։ Հարց առաջանում, իսկ ինչի է դա այտենց։ Ես կարծում եմ, դա իմ անձնական կարծիքն է, մարդիկ կարող են չհամաձայնվել, կարող են շատ հիմնավոր համարել այդ կարծիքը, որ սահմանադրական դատարանը, որը վաղուց է դարձել այս իշխանությունների գործիքը իրենց քաղաքական պահանջները կատարելու իմաստով, ստացել է ուղիղ հանձնարարություն այս իշխանություններից այս ժամանակաշրջանում իրեն չծանրաբեռնել, որպեսզի եթե հանկարծ ձեռք բերվեն նոր պայմանավորվածություններ, Ալիևի հետ կնքվի, Ադրբեջանի հետ կնքվեն միջազգային պայմանագրեր, ապա դրանք արագ կարգով ուղարկվեն սահմանադրական դատարան եւ դատարանը ուրիշ գործերով ծանրաբեռնված չլինի, որպեսի հնարավորինս սեղմ ժամկետում, այսինքն օրենքով նախատեսված նվազագույն ժամկետներում քննության առնի այդ հարցերը, ուրիշ հարցեր չունենա, որ ծանրաբեռնվածություն չունենա, որ հնարավորինս շուտ եւ արագ ձևով
եզրակացություն տա Նիկոլ Փաշինյանի կնքած միջազգային պայմանագրերի վերաբերյալ, որպեսզի դրանք արագ կարողանան ուղարկել ազգային ժողով, դե այս ազգային ժողովի պայմաններում ԿՊ 71 падգամավորներով դրանք կարող են վավերացվել ընդամենը ժոպեների ընթացքում, իսկ հանրապետության նախագահը պատրաստ է դա նույն ժոպեի, նույն վարկյանին ստորագրել եւ հրապարակել։ Սա մեկ։ Երկրորդը հնարավոր է, որ ինչպես վերջին մամուլի ասուլիսում կառավարությունում Նիկոլ Փաշինյան ասաց, որ իրենք պատրաստ են փոփոխություններ կատարել անկախության հռչակագրում կամ սահմանադրության մեջ, եթե որևէ բան նրանց խանգարում է Ալիևի հետ իրենց հանցավոր պայմանավորվածությունների կյանքի կոչելուն, ապա սահմանադրական դատարանին նույնպես պետք է չծանրաբեռնել այս ընթացքում ուրիշ որևէ գործերով, որպեսզի հանձնարարություն տան, արագ եզրակացություն տան սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ։ Ես առավել քան վստահ եմ, որ դատարանը այս 3 ամիս իրեն չի ծանրաբեռնում, միայն ու միայն Նիկոլ Փաշինյանի ձեկող հնարավոր քաղաքական պատվերները կատարելու համար։ Իհարկե սա չի նշանակում, որ իսկապես դա կարող է լինի, բայց իմ խորին համոզմամբ այնուամենայնիվ դատարանը պահում են ազատ ռեժիմում, տրիվոգի տակ, այս տագնապային վիճակում, որպեսզի անհրաժեշտության դեպքում օպերատիվ արձագանքեն եւ սահմանադրական դատարանից ստանան շտապ որոշումներ։ Այս իրողությունը ապացուցում է նաեւ մի հետաքրքիր փաստ, որը արձանագրված է սահմանադրական դատարանի պաշտոնական կայքում, որից պարզ է դառնում, որ 2023 թվականի մայիսի 26-ին Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանում պաշտոնապես մեկնարկել է աջակցություն սահմանադրական դատարանի ինստիտուցիոնալ բարեփոխումներին ծրագիրը։ Այն իրականացում է Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպանության ֆինանսական աջակցությամբ իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության կողմից։ Ուրեմն իրավունքի Եվրոպա հասարակական կազմակերպությունը, դրա նախագահը Լուսինե Հակոբյանն է, որը այդ նախագահությունը կազմակերպության ղեկավարումը ստանձնել է իր ամուսնու Տիգրան Եգորյանից հետո։ Նրանք երկուսով ամուսիններով հանդիսանում են սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովի անդամ, ի թիվս, չգիտեմ, Դանիել Յոնիսյանի, Էդմոն Մարուկյանի, Վլադիմիր Վարդանյանի եւ այլոց, որոնց ամուսնության քավորը սահմանադրական դատարանի դատավոր եւ սահմանադրական դատարանի փոխնախագահի պաշտոնում ինքնահռչակված Վահե Գրիգորյանն է։ Ընդ որում այս ծրագիրը շարունակվում է, չգիտես ինչի, Նիդերլանդների թագավորությունը որոշել է սահմանադրական դատարանի կարողությունների զարգացումը իրականացնի մի կազմակերպության կողմից, որի ղեկավարումն իրականացնում են սահմանադրական դատարանի փոխնախագահ հրճակված Վահե Գրիգորյանի սանիկները։ Այստեղ ականհայտ է, իհարկե, կոռուպցիոն դրսևորումը, ռիսկերը, բայց հետաքրքիր է մեկ այլ բան։ Նախ որ առաջին, սահմանադրական դատարանը այլ կազմակերպություններից, այդ թվում օտար երկրների դեսպանություններից ֆինանսավորման կարիք չունի, որտեղ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքով դատարանը իր ֆինանսավորման հայտը բյուջետային ներկայացնում է կառավարություն եւ այն ամբողջությամբ ներառվում է պետական բյուջեի նախագծում։ Այսինքն սահմանադրական դատարանի ֆինանսավորումը պետք է իրականացվի բացառապես պետական բյուջեի միջոցներից եւ սա նաեւ դատարանի անկաշկանդ, անաչառ, անկողմնակալ գործունեության իրավական երաշխիքներից մեկն է։ Եվ անհասկանալի է, թե ինչու է օտար պետության կառավարությունը Հայաստանի բյուջեի հետ միասին ֆինանսավորում Հայաստանի սահմանադրական դատարանին հատկապես այս ժամանակաշրջանում, եւ այդ ֆինանսավորումները իրականացում է սահմանադրական դատարանի փոխնախագահի սանիկների միջոցով։ Բայց այդ համաժողովի ժամանակ ես արձանագրել եմ մի հետաքրքիր դրվակ սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում ինքնահռչակված ՍԴ դատավոր Արման Դիլանյանի ելույթից։ Արման Դիլանյանը ասում է, ժողովրդավարությունը եւ իրավունքի գերակայության ապահովումը շարունակական աշխատանք է, որոշ իմաստով դա պետության եւ հասարակության յուրօրինակ առանձնահանձնառությունն է համընդհանուր ճանաչում ունեցող արժեքների համակարգի։ Չնայած այսօր առկա համաշխարհային եւ տարածաշրջանային մարտահրավերներին, Հայաստանի Հանրապետությունը հետևողականորեն շարունակում է իրականացնել ժողովրդավարական բարեփոխումների ու իրավունքի գերակայության ամրապնդման միտված օրակարգ, այսինքն բարեփոխումները քաղաքականությունը դա կառավարության ֆունկցիան է, չգիտես ինչի, դատարանի նախագահը գովերգում է կառավարության ժողովրդավարական բարեփոխումները։ Նայեք, ստեր ինչ կարևոր բան ասում։
Այսօր, ինչպես իմ գրեթե բոլոր ելույթներում, չեմ կարող չանդրադառնալ Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի դրսևորումներին եւ այլն։ Այստեղ կարևոր նախադասություն. Սահմանադրական դատարանի նախագահ իրեն հրճակած մարդը առաջին անգամ խոսում է Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված ինքնիշխան տարածքի մասին։ Եվ սա խոսում է Նիկոլ Փաշինյանի կողմից Հայաստանի այսպես կոչված տարածքի 29,800 քառակուսի կիլոմետրի մասին հայտարարություններից հետո։ Ես օրինակ կուզեի իմանալ Արման Դիլանյանից, թե ինքը ինչ է պատկերացնում Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված ինքնիշխան տարածք ասելով, եթե Հայաստանի Հանրապետությունը չունի միջազգային պայմանագրեր, օրինակ Ադրբեջանի Հանրապետության հետ պետական սահմանի մասին, ինչը պետական սահմանի մասին օրենքի պահանջ է։ Այսինքն, սա նշանակում է, որ Արման Դիլանյանը արդեն իսկ հող է նախապատրաստում Հայաստանի տարածքը ճանաչել ոչ թե անկախության հռչակագրի տրամաբանությամբ, ինչպես որ Հայաստանի Սահմանադրության հիմքն է հանդիսանում, այլ Նիկոլ Փաշինյանի քաղաքական հայտարարություններով։ Եվ սա արդեն ազդակ է, թե ինչպես են սրանք պատրաստվում իրականացնել միջազգային պայմանագրերի վավերացումը կամ սահմանադրական փոփոխությունները, ինչ տրամաբանությամբ և քաղաքական ինչ պատվերով։ Հետաքրքիր է, որ 2023 թվականի փետրվարի 6-ին այս տարի Նիկոլ Փաշինյանը, Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը, Արդարադատության նախարար Մինասյանը, Գրիգոր Մինասյանը, Ազգային ժողովի մի շարք պատգամավորներ, քաղաքական իշխանության ներկայացուցիչներ, չգիտես ինչու, որոշել էին այցելել սահմանադրական դատարան և այնտեղ նշելու ուշադրություն սահմանադրական դատանի կազմավորման 27 ամյակը։ 30 ամյակ լիներ ասեիր հա, 25 ամյակ լիներ ասեիր հա, 25 ամյակին իսկի չեն հիշատակե, նույնիսկ ուղերձներ չեն հղե, ոչ մի ձևով չեն նշե, մեկ էլ ինչ-որ 27 ամյակին ամբողջ երկրի ղեկավարությունը գնում է սահմանադրական դատարան և սահմանադրական դատարանի դատավորները հոտնկայս դիմավորում են Նիկոլ Փաշինյանին, ով է դահլիճում այդ ամբյոնից ելույթ ունենում, որի նկարը ես դրել եմ այսօրվա իվենթում։ Այսինքն պետք է լինի ճիշտ հակառակը։ Դա ինքը բոլորը պետք է դահլիճում ոտքի կանգնեին սահմանադրական դատարանի նիստերի դահլիճում եւ դատավորներն են մտնում։ Պարզվում է, որ դատավորներն են ոտքի կանգնում, երբ Նիկոլ Փաշինյանն է մտնում։ Սա նշանակում է, որ սահմանադրական դատարանը Նիկոլ Փաշինյանի համար այլևս ունի խիստ կարևոր քաղաքական նշանակություն և այս գործընթացները դրա ուղիղ ապացույցն են հանդիսանում։ Ուշագրավա նաև, որ 2023 թվականի մարտի 27-ին, մի ամիս առաջ, ՍԴՊ նախագահի պաշտոնում ինքնահռչակված Արման Դիլանյանը հանդիպում է ունեցել Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի հետ նախագահական նստավայրում։ Ավելի ուշ Վահագն Խաչատուրյանը հանդիպել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ և իր աջակցությունն է հայտնել նրան Հայաստանի սահմանների հարցում նրա դիրքորոշումների, այդ թվում 29,800 քառակուսի կիլոմետրի վերաբերյալ։ Հարց. Ինչ գործ ունի սահմանադրական դատարանի նախագահ կոչվածը ինքը այցելի սահմանադրական դատարանում դիմող կամ պատասխանող սուբյեկտին? Հանրապետության նախագահը ի պաշտոն է, իրավասու է դիմել սահմանադրական դատարան տարբեր հարցերով։ Իդեպ ասեմ, Վահագն Խաչատուրյանը իր պաշտոնավարման ընթացքում սահմանադրական դատարանում չի վիճարկել որևէ հրամանագրի նախագիծ, որևէ որոշում կամ օրենք, որը ինքը պետք է ստորագրեր։ Այսինքն, նա իշխանական կամակատար է և Արման Դիլանյանը ինքն է այցելում այդ Վահագն Խաչատուրյանին։ Պատկերացնու՞մ եք, դատարան դիմող սուբյեկտին, ոնց որ ես հիմա դատարանում
Այսօր իմ ինչայրոց պարզ դարձա, որ իմ դիմումը վերջը Արարատի Վայոց ձորի մարզի դատան ընդեմ Ռուստամ Բաքոյանի է, վերցրել է վարույթ։ Հիմա ոնց որ այդ դատարանի նախագահ, հա, Վայոց ձորի եւ Արարատի ընդհանուր իրավարության դատարանի գա մեր տուն ընդունելուց, եւ ես նրան ընդունելության արժանացնեմ, ու այդ նկարներ դնենք ինտերնետում, պատկերացնում եք, այ Արման Դիլանյանի այցելությունը Վահագն Խաչատուրյանին դա է նշանակում, որից հետո Վահագն Խաչատուրյանը իր անվերապահ աջակցությունն է հայտնում Նիկոլ Փաշինյանին։ Շատ ուշագրավ է Արման Դիլանյանի 2022 թվականից սկսած հանդիպումները Հայաստանում հավատարմագրված օտարերկրապետությունների դեսպանների հետ։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ դրանք 2022 թվականի հանդիպումը, ամսաթվեր չեմ ասում, այդ կայքից հանել եմ։ ԱՄՆ դեսպան, նույն օրը հունվարի 27-ին Ճապոնիայի դեսպան, փետրվարի 14 Ռուսաստանի դեսպան, ապրիլի 25-ին Նիդերլանդներ, սեպտեմբերի 17 Սերբիա, սեպտեմբերի 19-ը Եվրոպայի խորհրդի ներկայացուցիչ, հոկտեմբերի 21 Շվեդիա, հոկտեմբերի 21 Նիդերլանդներ, նոյեմբերի 11 Գերմանիա, նոյեմբերի 17 Ֆրանսիա, նոյեմբերի 18 Լեհաստան, դեկտեմբերի 12 ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Հայաստանյան գրասենյակի արդարադատության ոլորտի աջակցության ծրագրի տնօրեն, մարտի 7-ին 2023 թվականին Վրաստանի դեսպան, մայիսի 2-ին ԱՄՆ դեսպան։ Հարց. Ինչ գործ ունի եւ ինչա քննարկում սահմանադրական դատանի նախագահ օտար երկրապետությունների Հայաստանում գտնվող դեսպանների հետ։ Նման օրակարգ հանդիպման գոյություն չունի, ես սա ձեզ ասում եմ պաշտոնապես, որպես նախկին դեսպան եւ որպես ՍԴ աշխատակազմի նախկին ղեկավար։ Լեհաստանում իմ որպես Հայաստանի դեսպանի պաշտոնավարման շրջանում ես Լեհաստանի սահմանադրական դատարանի նախագահի հետ երբևէ չեմ հանդիպել, մտքովս անգամ չի անցել, որ ես նրան պետք է հանդիպեմ։ Իմ դեսպան գործընկերներից ես որևէ մեկից չեմ լսել, որ նրանք հանդիպեն Լեհաստանում սահմանադրական դատարանի նախագահի հետ, որովհետև պատճառները շատ հիմնավոր են։ Դեսպանը հանդիսանում է հիմնականում կառավարության ներկայացուցիչ այդ երկրում, հետևաբար կառավարության, նույնիսկ Հայաստանի կառավարության ներկայացուցիչը Հայաստանի սահմանադրական դատարանի նախագահի հետ քննարկելու հարց չունի։ Հետևաբար հարց առաջանում, ասենք օրինակ ԱՄՆ կառավարության ներկայացուցիչը պաշտոնական Հայաստանի սահմանադրական դատարանի նախագահի հետ ի՞նչ է հանդիպում, որ քննարկում։ Եթե դա դիտարկես դիվանագիտական արարողակարգի քաղաքավարական այցի տեսանկյունից, ապա սահմանադրական դատարանի նախագահը այդ պաշտոնյաների ցանկում չի ընդգրկված, ում հետ կազմակերպվում են դիվանագիտական քաղաքավարական այցելություններ կամ հանդիպումներ։ Հետևաբար հարց առաջանում, այսքան մեծ թվով, ունդորում հիմնականում նայեք Լեհաստան, ԱՄՆ, Ֆրանսիա, Գերմանիա, Շվեդիա, Նիդերլանդներ, արևմտյան երկրների դեսպաններ, ի՞նչ է քննարկում Հայաստանի սահմանադրական դատարանի նախագահը օտար պետությունների կառավարությունների ներկայացուցիչների հետ։ Այս հարցի պատասխանը ոչ ոք չունի եւ չի կարող ունենալ։ Սահմանադրական դատարանում կա մի շատ վտանգավոր երկրորդ կերպարը, որը փաստացի ղեկավարում է սահմանադրական դատարանը, դա ՍԴ փոխնախագահի պաշտոնում ինքնահռչակված Վահե Գրիգորյանն է։ Նիկոլ Փաշինյանի ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո առաջին դատավորը, որը նշանակվել է սահմանադրական դատարանում որպես դատավոր, եղել է Նիկոլ Փաշինյանի անձնական փաստաբանը, քաղաքական գործիչ, ով մինչ այդ երբևէ որևէ առնչություն չի ունեցել ոչ միայն դատական համակարգի հետ որպես դատավոր պաշտոնյա Հայաստանյան, այլ որևէ պետական պաշտոնի հետ։ Եվ նա այդ պաշտոնը ստանձնելուց առաջ, երթումը տալուց առաջ ազգային ժողովում հայտարարեց, որ ինքը ոչ միայն դառնում է սահմանադրական դատարանի դատավոր, այլ սահմանադրական դատարանի նախագահ, եւ հայաստանյան ոչ մի հոգեբուժ, ոչ մեկը այդ հայտարարությանը արձագանք չունեցա։ Ես նաեւ եկավ սահմանադրական դատարան, ես ինքս որպես աշխատակազմի ղեկավար դիմել եմ Հրայր Թոմասյանի, ՍԴ նախագահին, որ պայմանագրային հիմունքներով կամ հաստիկային մի հոգեբուժ ընդունենք սահմանադրական դատարանում, որ ստացիոնար զբաղվի հիվանդով, բայց ցավոք սրտի Հրայր Թոմասյանը
չի ընդառաջ գնացել իմ այս առաջարկությանը։ Բայց ինչ քաղաքական դերակատարումա ունեցել սա։ Ուրեմն Սահմանական դատան այս տարի, երբ որ մարտի 24-ին վավերաց համաձայնություն տվեց Հայաստանի Սահմանադրության Համապատասխանությանը հռոմի ստատուտին, դա այն է, երբ որ Հայաստանը ընդունում է Պրահայում, Հաղագայում միջազգային քրեական դատարանի վերաբերող համաձայնագիրն է վավերաց։ Այդ գործի զեկուցող դատավորը եղել է Վահե Գրիգորյանը։ Սա կոնկրետ քաղաքական գործ է, որի վերաբերյալ Սահմանադրական դատարանը դեռ վաղուց 2014 թվականին արդեն դա ավելի շուտ քննել էր եւ որոշել էր, որ դա ավելի շուտ 2004 եթե չեմ սխալվում, որ դա չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը։ 2022 թվականի դեկտեմբերի 30-ին կաթե 29-ին կառավարության վերջին նիստով այդ տարվա դա նորից ներկայացրեց իր Սահմանադրական դատարան, գործի վարույթը վերցրեց Վահե Գրիգորյանը որպես զեկուցող դատավոր, այնքան հետաձգեցին գործի դատակնությունը, մինչև մարտի 17-ին Հաղագայի դատարանը որոշում կայացրեց Ռուսաստանի նախագահին ձերբակալելու օրդեր տալու վերաբերյալ, եւ դրանից մի քանի օր հետո մարտի 24-ին Հայաստանի Սահմանադրական դատարանը դա համարեց Սահմանադրությանը համապատասխանով, եւ այդ գործով զեկուցող դատավորը եղել է Վահե Գրիգորյանը։ Եվ հիմա ուշադրություն, դրանից կարճ ժամանակ անց 2023 թվականի մայիսի 5-ին միջազգային քրեական դատարանի 4-րդ նախագահ, պաշտոնաթող դատավոր Չիլե Էբո Օսուջինին Սահմանադրական դատարանում հյուրընկալել է դատարանի փոխնախագահ դատավոր Վահե Գրիգորյանը։ Այսինքն այդ նույն դատարանի նախկին դատավորը ոչ թե Սահմանադրական դատարանում դատավորների հետ հանդիպման եւ այլն, այլ հենց իրեն Վահե Գրիգորյանի հյուրն է եղել անձնապես Սահմանադրական դատարանում, եւ պաշտոնական հաղորդագրությունը այնքան սուղ է, որ ասում եմ Վահե Գրիգորյանի ուղեկցությամբ Չիլե Էբո Օսուջին այցելել է հայոց ցեղասպանության զոհերի հուշամարի, ծաղիկ խոնարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, ցեղասպանության թանգարանում ծանոթացել մեծ եղեռնի փաստաղգրությանը, վկայություններին, լուսանկարներին, տպավորությունը, որ դա եկել էր հենց հայոց ցեղասպանության թանգարան կամ հուշամարին։ Իդեպ մայիսի 5-ի այցելության մասին լուրը Սահմանադրական դատարանի կայքում դրել են մայիսի 12-ին։ Սահմանադրական դատարանում շատ հետաքրքիր այս անցումային շրջանում իշխանազավթման մի դեր էր ստանձնել Սահմանադրական դատարանի դատավոր Աշոտ Խաչատրյանը, երբ որ ապօրինաբար Հրայր Թովմասյանը զրկվեց ՍԴ նախագահի, իսկ երեք դատավորներ այդ պահին, հետագայում այլ դատավորներ հետագայում ՍԴ դատավորների պաշտոնից, Սահմանադրական դատարանի նախագահի պարտականությունների կատարումը հանձնարարվեց Աշոտ Խաչատրյանին իբրև տարիքով ավագ դատավոր։ Նա սկզբից փորձում էր հրաժարվել այդ պաշտոնական պարտականությունների ստանձնումից, հասկանալով որոշակիորեն գործընթացի անօրինական բնույթը, բայց հանկարծակի ոչ աշխատանքային օրով հայտնվում ազգային ժողովում Արադ Միրզոյանի մոտ, եւ Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնակատար կոչվածը համաձայնվում է ազգային ժողովի բլանկի վրա ստորագրել մի խայտառակ փաստաթուղթ, որի համար կարծում եմ շուտ ուշ քննիչները չեն այցելի, կհրավիրեն Աշոտ Խաչատրյանին բացատրություններ տալու եւ իշխանազարդման գործընթացին մասնակցություն ցուցաբերելու համար։ Իսկ Աշոտ Խաչատրյանը համաձայնեց այդ ժամանակաշրջանում անցումային ֆունկցիաներ կատարել Սահմանադրական դատարանի փոխնախագահի պաշտոնակատարի իմաստով իր խոցելի կարգավիճակի ելնելով։ Նրա խոցելի կարգավիճակը վերաբերում է եւ իր անձնական գույքին ունեցվածքին, որ նա միշտ էլ ունեցել այն անհանգստությունը, թե երբ են իրեն հարցնելու իր մոնումենտի առանձնատան, քանաքեր Զեյթուն համայնքում ունեցած հողատարածության եւ դրա վրա կառուցված բնակելի տան վերաբերյալ, որը պարզվում է, որ նա որպես նվիրատվություն ստացել է իր որդուց կամ ստացել է ժառանգություն, բայց 2022 թվականին իր ունեցած գիտական այսպես կոչված կոչման, այսպես կոչված, որովհետեւ Աշոտ Խաչատրյանը մասնագիտությամբ տնտեսագետ է եւ իր կենսագրությունը հուշում է, որ նա երկար ժամանակ եղել է Գավառում որպես հարկայինի տեսուչ, տեսչության պետի տեղակալ, մարզային հարկայինի պետ, եւ չգիտես ինչի տնտեսագետ հարկայինի պետը, ինչ որ հանգամանքներում դառնում է ազգային ժողովի իրավաբանական վարչության պետ,
Ու չունենալով տնտեսագիտության տեխնացուի կամ իրավագիտության տեխնացուի գիտական աստիճան, Մոսկվայում անհասկանալի ինչ-որ մի ինստիտուտում, կազմակերպությունում ստանում է միանգամից իրավագիտության դոկտորի գիտական աստիճան։ Ես կարծում եմ, նա միշտ ունի այդ անհանգստությունը, թե երբ են Հայաստանի իրավապահ մարմինները հարցումներ անելու ռուսաստանյան այդ հաստատությունից և պահանջելու նրա գիտական աստիճանի ստացման վերաբերյալ փաստաթղթերը։ Բայց ինքը ունենալով այդ կաշկանդվածությունը, գնաց համագործակցության այս իշխանությունների հետ, արդյունքում ստանալով և Սահմանադրական դատարանի փոխնախագահի այսպես ինքնահռչակ պաշտոնը, Սահմանադրական դատարանը նման որոշում չի կայացրել, բայց ՍԴԿ-ում գրել էին, որ դա Սահմանադրական դատարանի փոխնախագահ, ինչը իրավունք է տալ իրան ստանալ ավելի բարձր թոշակ արդեն հիմա անցնելով իր լիազորությունների ժամկետի ավարտից հետո, բայց պարզում է, որ ինքը այդ բարձր թոշակից բացի, որպես փոխհատուցում իշխանությունների մատուցած ծառայությունների համար, ստացել է նաև պայմանագրային հիմունքներով Սահմանադրական դատարանում խորհրդական լինելու իրավունք, ես դի պարզ չի, թե ինչքան վարձատրություն է ստանում դրա համար, սա այն դեպքում, երբ որ Սահմանադրական դատարանի նախագահը ունի հաստիքային 2 խորհրդական և 4 օգնականներ, և պարզում է, այդքան խորհրդատուները Սահմանադրական դատարանում քիչ էին, մի հատ է պայմանագրային հիմունքներով, չհայտարարագրվող եկամուտներով, Սահմանադրական դատարանում խորհրդական են վերցրել նույն Աշոտ Խաչատրյանին, իսկ նրա որդին, որ մինչ այդ աշխատում էր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում, ակնհայտորեն այն հիմքով, որ հայր եղել է ՍԴ-դատավոր, երբևէ չլինելով դատավոր, բոլորովին վերջերս նշանակվել է վերաքնիչ վարչական դատարանի դատավոր, ահա նրա դերակատարումը իր մատուցած ծառայությունների համար։ Չանդրադառնալով Սահմանադրական դատարանի մյուս դատավորներին, ուղղակի պետք է ասեմ ժամանակի մեջ տեղավորվելու համար, որ այս պահին Սահմանադրական դատարանի 9 դատավորներից օրինական դատավորի կարգավիճակ ունեն ընդամենը 2-ը՝ Հրայր Թովմասյանը և Արայիկ Թունյանը։ Մյուսները այդ պաշտոնները զբաղեցրել են հակասահմանադրական և հակաօրինական գործընթացների հետևանքով։ Իսկ Հրայր Թովմասյանը, ով որ պաշտոնազրկվեց ապօրինաբար 2020 թվականի սահմանադրական փոփոխությունների ժամանակ, 2019 թվականի հոկտեմբերի 2-ին հարցազրույցներից մեկում ասել է հետևյալ միտքը. Սահմանադրական դատանի շուրջ գործընթացը քաղաքական է և մեկ նպատակ է հետապնդում. Քաղաքական որոշումների ընդունման ճանապարհին չեզոքացնել Սահմանադրական դատարանը։ Մեկ այլ հարցազրույցում ասել է հետևյալը. Ուրեմն դատավարական ըստ նրա խնդիրը շատ ավելի խորն է, խոսքը վերաբերում է Սահմանադրական դատարանի շուրջ ընթացող գործընթացներին։ Ընդարձակ է, որի նպատակն է ունենալ այնպիսի Սահմանադրական դատարան, որը քաղաքական որոշումները կփաթեթավորի իրավական շղարշով։ Այսինքն դեռ այն ժամանակ Հրայր Թովմասյանը հասկացել էր, որ իրականացվող գործընթացները դա միայն իր կամ մի քանի դատավորների հետ կապ չունեն, այլ նպատակը Արցախը ճշտամուն հանձնելու հակապետական հակազգային գործերին Սահմանադրական դատարանի ֆունկցիաները իչարս օգտագործելն է։ Եվ այդ իշխանությունը արդեն իսկ օգտվել է այս կազմի Սահմանադրական դատարանի այս քաղաքականացված կազմի որոշումների արդյունքներից։ Նախ առաջին 2021 թվականին տեղ ունեցած իշխանազարդումը ԱԺ ընտրությունների անվան տակ օրինական Սահմանադրական համարելով, այդ որոշման մեջ սղոսկելով նաև Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո ապօրինի պաշտոնավարումը, դա համարելով Սահմանադրական, Ալեն Սիմոնյանի ազգային ժողովի նախագահի պաշտոնը ընտրված լինելու որոշումը Սահմանադրական համարելով, երբ որ դա ակնհայտ հակասահմանադրական էր, որովհետև իր հետ առաջադրված 2 տեխնացուները քվեարկության պահին գտնված են եղել բանտում, Հռոմի ստատուտի վավերացումը, որը ակնհայտ քաղաքական պատվեր էր ուղված առաջին հերթին Ռուսաստանի նախագահի անձի դեմ, Ջահանգիրյանի 65 տարեկան հասակում ԲԴԽ-ի նախագահի պաշտոնական պարտականությունները կատարելու գործընթացի հետ կապված, COVID-ի հետ կապված, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ կապված խնդիրներում, այսինքն արդեն իսկ այս իշխանությունները համոզվել է, որ Սահմանադրական դատարանը պատրաստ է կատարել իր ցանկացած ապօրինի քաղաքական պահանջ, իսկ դա իրականացնելու համար ստեղծվել է նաև դրա նյութական հիմքը։ Սահմանադրական դատարանի դատավորների աշխատավարձերը այս տարվա հունվարի 1-ից աստղաբաշխական կերպով են բարձացել և հաշվի չառնելով նրանց
դատանի դատավոր լինելու փորձառությունը բոլորի համար ավելացրել են հավելավճարները այն աստիճան, որ այս պահին սահմանադրական դատանի յուրաքանչյուր դատավոր ամսական ստանում է շուրջ 2 միլիոն դրամ աշխատավարձ։ Այս պահին ով որ ինձ լսում է, թող հիշի իր եկամուտները, ինչպես են ստանում մարդիկ իրենց եկամուտները իրենց դժվար աշխատանքի արդյունքում, եւ այս սահմանադրական դատանը, որը առաջիկա 3 ամսում փաստացի նիստ չի գումարելու, ստացության չի աշխատելու, այդ սահմանադրական դատանի դատավորները ստանալու են ամսական 2 միլիոն դրամ աշխատավարձ։ Սա դժվար աշխատավարձ համար է, ավելի շուտ սա այն գումարն է, որը վճարում են վարձկաններին, վարձկան ԱԱԲ-կիչներին հանցավոր գործունեություն իրականացնելու համար։ Էլես չեմ ասում ծառայողական ավտոմեքենա, արտոնություններ, դատավորի պաշտոնից հետո թոշակ աշխատավարձի 70%-ի չափով, թե ինչ գերեզմանի, չգիտեմ քանի տոկոսի չափով, այդ արտոնություններն էլ դրանից հետո։ Իդեպ ասեմ մի կարևոր հանգամանք եւս, սա ժառանգ ժամանակի հարց է, բայց շատ կարևոր բան է։ Իլհամ Ալիևը Հայաստանում սահմանադրական փոփոխություններ կատարելու անհրաժեշտության մասին խոսել է 2021 թվականի մարտին եւ հայտարարել է, որ հայերը պետք է փոխեն իրենց սահմանադրությունը Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ իրենց հարաբերությունները զարգացնելու համար։ Այդ մասին Իլհամ Ալիևը հայտարարել է նաեւ 2021 թվականի սեպտեմբերին, իսկ դրանից հետո 2021 թվականի դեկտեմբերի 14-ին Բրյուսելում տեղի է ունեցել Իլհամ Ալիև, Նիկոլ Փաշինյան եւ Շարլ Միշել առաջին եռակողմ հանդիպումը, որից անմիջապես հետո ուշադրություն ժամկետներին դեկտեմբերի 14 հանդիպում Շարլ Միշել Իլհամ Ալիևի հետ, դեկտեմբերի 27-ին Հայաստան վերադառնալուց անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանը այցելել է սահմանադրական դատարան, հանդիպել է սահմանադրական դատանի դատավորների հետ, ունեցել է փակ հանդիպում, որի 9 դատավորներից չեն մասնակցել, միայն 2-ը՝ Հրայր Թոմասյանն ու Արևիկ Պետրոսյանը, մյուս 7 դատավորները, որոնք հիմա շարունակում են պաշտոնավարել որպես ՍԴ դատավորներ, մասնակցել են այդ այսպես կոչված խորհրդակցությանը, եւ այդ խորհրդակցությունից անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանը ստորագրել է որոշում սահմանադրական փոփոխությունների նոր հանձնաժողով ստեղծելու մասին, չնայած այն բանին, որ նա սահմանադրական փոփոխությունների հանձնաժողով ստեղծելու որոշում կայացրել էր պատերազմից առաջ 2019 թվականին։ Այսինքն, ակնհայտ է, որ Բրյուսելում Իլհամ Ալիևը պահանջ է դրել նորից նրանից իրականացնել սահմանադրական փոփոխություններ, նա եկել այդ հարցը քննարկել է սահմանադրական դատանի այս կազմի հետ, ինչ իրավունք ինքը չուներ, որից հետո ստեղծել այդ սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովը, որի կազմում են այդ Վահե Գրիգորյանի սանիկները, Էդմոն Մարուկյանը, Դանիել Իոնիսյանը, Սակունս, այսինքն սահմանադրության իրավագիտության հետ ոչ մի կապ չունեցող մարդիկ, որովհետև նրանք ցանկացած պայ, այսինքն կարող են ես հիմա խոսեմ, նրանք հանձնարարություն ստանան սահմանադրական մի նախագիծ հեղինակելու, եւ եթե իրենց համար գիտեք, այս խաղուպարը նախորդ Սահմանադրական փոփոխությունների նախագծի հեղինակը Մոսես Խորենացի համասանի հերրակա բակալավրիատի 3-րդ կուրսի ուսանող Վահագն Նովակիմյանն էր, որ հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն է։ Ժամերի ընթացքում սրանք կարող են մեր սահմանադրության մեջ փոփոխությունները գրեն, տանեն սահմանադրական դատարան, արագ քննարկեն դրա համապատասխանությունը սահմանադրությանը եւ ազգային ժողովում փոխեն ժոպեների ընթացքում։ Այս վտանգին, սիրելի ժողովուրդ, մենք պետք է պատրաստ լինենք։ Սա չի նշանակում, որ սա ինչ ասում եմ, հենց վաղ լինելու է, բայց կա մեծ ռիսկեր, որ հատուկ պատրաստվածությունը ռեժիմը բերված է հենց այս նպատակի համար, ուստի պետք է կանխել Նիկոլ Փաշինյանի կողմից ցանկացած փաստաթղթի ստորագրում եւ վերահսկողության տակ պետք է պահել այդ փաստաթղթի հնարավոր ստորագրման բոլոր ինստիտուցիոնալ բաղադրիչներին, սահմանադրական դատարանին, ազգային ժողովին եւ հանրապետության նախագահային խափանելու համար Հայաստանի Հանրապետության կործանումը, որը այս չարագործ ադրբեջանա-թրքասեր իշխանությունը ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո նպատակայինորեն իրականացնում է կործանելու հայկական երկու պետականությունները 21-րդ դարում։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր ուշադրության համար։